ստրատեգիական կոնկրետ անկարողություն։ Ուրեմն մի քանի օր առաջ Գերմանիայում Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի նախագահին ինչ ասի, որ լավ լինի։ Ասում է, եկեք մշակենք համատեղ ճանապարհային քարտեզ եւ փակենք Արևմտյան Ադրբեջան ու Ղարաբաղի հայերի վերադարձ թեմաները։ Գտնենք պատճառահետևանքային կապերը, այսինքն որը որից հետո է եղել։ Պարոն Փաշինյան, նայեք, ես հիմա մյուսների նման ձեզ չեմ վիրավորում, չեմ ասում, որ դուք գիտելիք չունեք, որ դուք փորձ չունեք, բայց ես ձեզ ասում եմ, որ դուք այս հարցերը լուծել չեք կարողանում, որ մի ամբողջ ժողովրդի, հայ ժողովրդին, Հայաստանը բերել կանգնացրել եք մեծ փորձանքների առաջ։ Ես հիմա ուզում եմ մի քանի փաստարկ բերել, որ դուք այդքան ձեզ սարսափած, վախեցած չզգաք։ Արևմտյան Ադրբեջան ծրագիրը կեղծ է։ Դա զրոյից սարքած ծրագիր է, Հայաստանը զավթելու ծրագիր է, չունի միջազգային որևէ հիմք։ Չկա որևէ միջազգային հարթակ, կազմակերպություն, միջազգային դատարան, որտեղ Ադրբեջանը այս հարցով կարող է գնալ ու ունենալ հաջողություն։ Այդ մասին հրաշալի գիտի ինքը Ադրբեջանի նախագահը։ Արցախցիների վերադարձի հարցերը ամրագրված են միջազգայինորեն որպես իրավունք։ Ադրբեջանը ունի կոնկրետ պարտականություններ։ Արդարադատության միջազգային դատարանը 2023 թվականի նոյեմբերին հստակ արձանագրել է, որ Ադրբեջանը պարտավոր է ապահովել արցախցիների անվտանգ, արժանապատիվ ու կամավոր վերադարձը։ Այս մասին 2023 թվականի հոկտեմբերին հայտարարել է ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհուրդը։ Այս մասին հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգները, Կանադան, եվրոպական երկրներ, Եվրոմիության խորհրդարանը։ Չի կարելի հավասարեցնել այս հարցերը, Հայաստանը զավթելու ծրագիրը չի կարելի կենդանություն տալ ու հետո մնալ դրա տակը։ Գիտեք, Ադրբեջանի նախագահը ինչու է այսքան նվաստացնում Նիկոլ Փաշինյանին։ Որտեւ նա նախ գիտի, որ Փաշինյանը չի կարողանալու իրեն պատասխանել, որտեւ այս ամենը նրա քաղաքականության հետևանքն է։ Այս ամենի առաջնային պատճառներից է այն, որ Հայաստանի կառավարության ղեկավարը հայտարարեց, ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում ու ինչ ստացավ։ Ստացավ Արևմտյան Ադրբեջան կեղծ ծրագիրը։ Բայց սրա գլխավոր պատճառներից է այն, որ Ադրբեջանի նախագահը նվաստացնելով Նիկոլ Փաշինյանին ուզում է նվաստացնել ամբողջ հայ ժողովրդին։ Նրա խնդիրը հայ ժողովուրդն է։ Նա կատարում է պատմական առաքելություն։ Նա փորձում է այսպես ցույց տալ, որ Հայաստան չի եղել, որ չկա հայկական ինքնություն։ Ժողովուրդ ջան, այս ամենը չունի որևէ միջազգային հիմք։ Նիկոլ Փաշինյանը նայեք ինչ է անում։ Գնում է Ադրբեջանի նախագահին, ասում է. «Ինչ անեմ քո համար, ասա, գնամ ինքնահրկիզվեմ,